7 վերք եկեղեցում էր Նիկոլ Փաշինյանն ու պետական ապարատը, կառավարությունն ու ազգային ժողովի իշխող ֆրակցիայի անդամներ։ Քանի որ Շիրակի թեմի բոլոր հոգևորականները մերժել էին պատարագ մատուցել, զեղչելով վեհափառ հայրապետի անունը, ազգային անվտանգության ծառայության օգնությամբ այլ հոգևորականներ եկել 7 վերք եկեղեցի պատարագ մատուցելու։ Տեր Մկրտիչ քահանա Մուշադյանը Արմավիրի թեմից, Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանը, Գևորգ եպիսկոպոս Սարոյանը նույնպես մասնակցում էին պատարագին։ Սակայն վերջին շրջանում, ինչ Փաշինյանն ու իր թիմն սկսել են մասնակցել կիրակնօրյա պատարագներին, միշտ եկեղեցում հայտնվում են քաղաքացիներ, որոնք հակառակ գործող իշխանության ցանկությանը հնչեցնում են վեհափառի անունը։ Այս անգամն էլ բացառություն չէր։ Որովհետև կաթողիկոսի անունն եմ տվել ու մեր Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի անունն եմ տվել, դրա համար էլ ինձ հեռացրեցին եկեղեցուց։ Անվտանգության աշխատակիցները Փաշինյանի։